գալուստ Հայաստան, պարոն Հպատոս, միշտ ուրախ ենք ձեզ տեսնել այստեղ մեր Հարազատ բժշկական համալսարանում։ Կխնդրեի պատմեք, թե ինչպես սկսվեց համագործակցությունը բժշկական համալսարանի հետ։ Ուրեմն, ինչպես պատմախոսքից մեջ ասեցի, որ իսկապես երախտաբարդ եմ պարոն Մուրադյանի, որ 10 տարվա ընթացքում, 10 տարի առաջ մենք ծանոթացանք, եւ որ ինքը առողջապահության նախարարն էր, եւ առաջին բժշկական առաքելությունը դերն ուսավ 2015-ին։ Ուրեմն այս 10 տարիների ընթացքում մեր առաջապահությունը ավելի զարգացան, եւ անշուշտ հարկ է որ այստեղ նշենք, որ պարոն Գևորգ Թամամյանը ինքը իր հատուկ թերը կատարած է, որպես մենք կարողանանք այս աշխատանքը առաջ տանել։ Անցած տարի առաջին համաշխարհային մասշտաբի վրա առաջին կոնգրեսը տեղի ունեցավ 4 օրվա ընթացքում, աշխարհի տարբեր երկրներից մեզ միացան, եւ այդ կոնգրեսը այնքան լավ արձագանք թողնեց, որ այս տարի գրգին մենք կարողացանք այդ սկեղեցիկ պրոգրամը գրաֆիկա մեջտեղ բերել, եւ առավոտ ինչպես խոսք տվեցի, որ դա շարունակական պետք է լինի, եւ մենք ավելի պիտի զարգացնենք տարի առ տարի, պետք է զարգանա։ Դեղքալը հնարավոր չի, դեղքալը ցախողություն է, մնավան ինձ համար։ Ուրեմն առավոտ Չեսպանալ Ամերիկայի Չեսպանը ներկա գտնվեց, եւ այսպես կարծես հատուկ դուխ տվեց, որ այս կոնգրեսը կարևոր է։ Իսկ այս տարվա ձեր այցում ինչ որ նոր ծրագրեր նախատեսվել են, նախանշվել են, որ այ հստակություն է։ Ուրեմն այս կոնգրեսի գրաֆիկան մենք մշակում ենք համագործակցությամբ, որ թեմաները ոչ թե իմ հայացքով է կամ իմ նայվածքով է, այլ հետախուզական կետի վրա նայելով, թե դեղական բետքերը ինչ են։ Գիտեք, ասենք լիարթի մասին կամ լապրոսկոպիկ վիրատության մասին կամ ստրոկի մասին, այս բոլորը, որ հիմնականին Հայաստանում դրանք խնդիրներ են, այսինքն մենք մոտենում ենք այս հարցերին ոչ միայն տեխնիկական կետի վրա, այլ եւս ասենք գապ հաստատելու դեղական բժիշկների հետ, որ իրենք եւ մեր բժիշկները այսպես գապ հաստատելով իրենք դարվա ընթացքում մնա միշտ հաղորդակցության մեջ։ Դրա մեջ է հաջողությունը, ոչ թե 2-3 օրվա մեջ կոնգրեսը անել եւ ծափարել է լավս կամ չէ, դա ճիշտ չի։ Կարևորը այն է, որ մենք կարողանանք այդ գաբերը ամրապնդել, հաստատուն լինել եւ միշտ շարունակական լինի։ Շատ լավ, իսկ որ ոլորտներում արդեն կան գրանցված հաջողություններ։ Ուրեմն մենք ունենք շտաբօգուտյան մասնակետ, ստրոկի մասնակետ, այսինքն լապրոսկոպիկ եւ ռոբոտիկ մասնակետ։ Ռոբոտիկ։ Ռոբոտիկ, այսինքն ռոբոտը, ռոբոտային վիրաբուժություն։ Այո, այո։ Արավել disaster preparedness workasen աղետներին պատրաստ։ Եվ անցած դարի գիտեք, որ այդ մեծ բայթումը լինեց, մեծ չափի վրա հայրտիներ այրեցան, չէ՞։ Ուրեմն այս վաղը Հրյաստանից, Երուսաղեմից պլաստիկ վիրհատ պիտի գա, եւ խոսենք եւ խորհրդակցենք դեղական բժիշկների հետ միասին, թե մենք անցած տարի ինչ ամիջական կուրս կատարեցինք եւ որը թրագան էր, որը թրագան չէր, ինչ սովորեցինք։ Այդպես գիտեք, այս կոնգրեսը մինակ դերեկություն դալու համար չի։ Այս կոնգրեսի նպատակը, որ ասենք քաղաքապարների փոխանակում զարգացման, քերազանցելու դարի առ դարի այդ նպատակներն են հետապնդում, որ դա ինձ համար շատ-շատ կարևոր է։ Հիմա գիտեք, հայ մեր սովորություն ասեն, դու կարող ես ձուկ տալ մեգումը կամ սովորեցնես ձուկը որսա։ Մեր նպատակը ձուկը որսալ սովորեցնել է, եւ ոչ թե մի հատ ձուկ տալ եւ ուրախս կա։ Իսկ քանի բժիշկ է եկել այս տարի ձեզ հետ։ Այս կոնգրեսի համար 14։
14. Եվ մասնակցում են, մասնակցելու են եւ Ամերիկայի տարբեր նահանգներից։ Այո, եւ ոչ միայն ամերիկահայ, ամերիկացի։ Այո, եւ ոչ հայ, եւ հայ, եւ անշուշտ, ասենք, տարբեր թեմաներում հայ եւ ոչ հայ բրիչները այսպես միասին խորտակցում են, որինց համար հսկայական սրտի կողնակություն է։ Հիվանդանոցներ այցեր նախատեսվում են Հայաստան։ Այո, ուրեմն առավոտ Բարո Մուրադյանի հետ խորհրդակցություն ունեցանք եւ ուրեմն մեր վիրահատները կամ մեր բժիշկները պիտի հանդիպեն տարբեր հիվանդանոցներում եւ այսպես խորհրդակցություն ունենան, որ մենք կարողանանք ավելի զարգացնել, ասենք, համագործակցության ոգին։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Խնդրեմ։ Ձեզ հաջող ընթացք։ Նմանապես։ Մենք այստեղ ենք ձեզ հետ։ Մեզ համար մեծ հաճույք է հայրենիքում գտնվելը եւ ես կոնգրեսի համար Բարո Մուրադյանին, Բարուն Թամամյանին, Իվան Պոչ անձնակազմին խորին շնորհակալություն։ Մենք ինքնին շատ